ինձ ամենահաճելի են այս հանդիսության մեջ հետևյալն է. Լևոն Շանթ, Միքայել Գյուրջյան և Վահան Թեքեյան. Եթե Սնդոկյանի թատրոնը իր գոյության նոր փուլը սկսում է այս անուններով, ես երևի պիտի ասեմ, որ մենք սպասելիքներ ունենք։ Էկրանին իհարկե մեր թատերագիտության անհատականություններից մեկն է Լուիզա Սամվելյանը։ Իր շիտակ, սուր, շոյող հայացքով կարծես կրկնում է, ասենք, հայ բեմի ժայռ Գուրգեն Ջանիբեկյանի պատկերագիրքը կազմելու առիթով ասված խոսքերը։ Շատ բան է փոխվել մեր բեմարվեստում, վերանայվել են սկզբունքներ, բարեկարգվել, ճշտվել է թատերագիտության լեզուն, սակայն ինքը միշտ հավատարիմ է մնացել թատրոնական կյանքը թատրոնի մարդկանց ներկայացնելու բնականոն ընթացքին։ Եվ երբեք դրանք չի հարմարեցրել ինչ-որ պահանջների կամ ըմբռնումների։ Անկասկած Լուիզա Սամվելյանի հետաքրքրությունների տիրույթում գլխավորը եղավ ու մնաց հայ Շեքսպիրականի որոնումը։ Եվ ինչ խոսք, աշխարի բոլոր կողմերում նա որոնում էր Շեքսպիրի ժառանգորդներին։ Երբ էլ մոտեցել եմ Լուիզա Սամվելյանին, թվացել է, թե ժամանակների խորքից լսում եմ Համլետ Ադամյանին, ով կհոժարեր այսքան բեր կրել, հեծել ու քրտնել տախտուկ կյանքի տակ։ Եվ շողացել է հայ Շեքսպիրականի հիմնադիր, մեծն Շեքսպիրի ճշմարիտ ժառանգորդ անզուգական Ադամյանը։ Նա իր հանճարով հայ թատերական արվեստը դուրս բերեց ազգային սահմաններից, բայց Ադամյանը այն դերասաններից չէր, ովքեր նվիրված սեփական արվեստին դուրս չեն գալիս դերերի կամ կուլիսների շրջանակներից։ Արտիստի իր գործունեությունը նա համարում էր իր հասարակական պարտականությունը։ Նրան կարելի էր շատ-շատ ընդօրինակել, ինչպես իդեպ փորձել են անել նրա մի քանի ոչ շնորհաշատ ժամանակակիցները, սակայն փոխ առնել նրա անկրկնելի արտաքինը, գողանալ թրթրուն սիրտը, սեփականել մտքի թռիչքը, յուրացնել կախարդիչ ձայնի հոգեթով ելևէջները, ինչ սին երազ։ Եվ այսուհանդերձ Ադամյանի արվեստն ինչպես անտես, բայց կենարար օդ առկա է եղել հայ թատերական արվեստի պատմության մեջ։ Նրան են հիշել, երբ կամեցել են պարծենալ մայրենի բեմարվեստով։ Նա է եղել մեր ամենավայելուչ ներկայացուցիչը, ինչպես նշել է Թումանյանը, երբ այլ ժողովուրդների հետ մեկտեղ ցանկացել են մասնակցել Շեքսպիրի տոնահանդեսին։ Ադամյանի ժամանակ ու նրանից հետո Շեքսպիրյան դերերում հանդես եկան բազմաթիվ դերասան դերասանուհիներ, բայց եթե բոլորը միասին հայկական լեռնաշխարի վեհանիստ շուրջ պարն են, ապա նրանց մեջ դերևս անգերազանց, ինչպես ձյունափառ Արարատը, մնում է Պետրոս Ադամյանը։ Մռայլ մի ժամանակաշրջանում Պետրոս Ադամյանը նախ Համլետով, ապա և Օթելլոյով ու Լիր արքայով բեմ ելավ, ժամանակակիցներին պատմելու նրանց մասին, ժամանակի մասին, իր մասին։ Պարոն Շահվերդյան, դյուրին չի եղել հայ թատրոնի ճանապարհը, և առավել քան դյուրին չի եղել հայ թատերագետի անցած ուղին, ուսանող եք եղել և այսօրվա մեր հերոսուհու Լուիզա Սամվելյանի ուսանողը։ Այո, այո, այո։ Եվ նա շատ հակասական մի անձնավորություն էր, այդպես չէ, արվեստական էր, բացառիկ էր և շատ հակասական։ Շատ լավ բար ասացի, բացառիկ։ Նա շատ էր սիրում օգտագործել այդ նախադասությունը, որը Շեքսպիրի Անտոնիո Կլեոպատրայից է, երբ Անտոնիոսը դիակի առջև, արդեն ուժասպար սպարված մահացած Կլեոպատրան ասում է բացառիկ գնաց, էլ երևելի ոչինչ չմնաց այս մշտահոլով թափառ լուսնի տակ։ Լուիզա Ունիկովնան շատ էր սիրում այդ նախադասությունը և շատ հաճախ էր դա օգտագործում։ Այդ բացառիկ բառը լիովին պատկանում է իրեն, նա տեղավորվում է այդ բնութագրության մեջ և դեռ ավելին։ Զարմանալի չտվա ես Լուիզա Ունիկովնային
այսօր նույնիսկ չեմ ուզում ասել Լուիզա Ունիկովնա, ես ուզում եմ ասել Լուիզեն։ Ես նրան մտերիմներ եմ։ Մտերմությունը սկսվել է, երբ ես 11 տարեկան էի։ Ես 11 տարեկան էի, երբ առաջին անգամ բեմ բարձրացա, այն ժամանակ Կերովական Աբելյանի անվան թատրոնի բեմն էր, և բեմադրվում էր Օնորե դե Բալզակի Խորտմայրը։ Ինձ վստահել էին 11 տարեկան այդ տղայի դերը։ Լուիզա Ունիկովնան եկել էր այդ ներկայացման պրեմիերային։ Եվ ես այսպես զարմացած հանկարծ նայում էի և լսում էի նրան, որովհետև ներկայացումից հետո նա քննարկում էր անում։ Սիրահարվեցի այդ կնոջը, դա այդպես է։ Դու սքանչացաք իր գեղեցկությամբ։ Նախ և առաջ սքանչացա իր գեղեցկությամբ։ Հաջորդ մեր հանդիպումը դա Շեքսպիրի Ռոմեո Ջուլիետ ներկայացման քննարկումն էր, այն ժամանակ դերասանի տանը, երբ ես դպրոցական էի, ես սովորում էի Երևանում, 76-րդ դպրոցում, բայց քանի որ տարված էի թատրոնով և ոչ մի ներկայացում բաց չէի թողնում, լինի Դասունդուկյանում կամ այլ թատրոններում, Ռոմեո Ջուլիետ ներկայացման քննարկումն էր։ Ես գնացի այդ քննարկմանը և ես առաջին անգամ հասկացա Լուիզա Ունիկովնայի մտքի խորությունը, ընկալեցի նրա գիտելիքների, դա այդ բառը չի կարելի ասել, աներևակայելի, իրոք աներևակայելի պաշարը, ասեմ ձեզ, նա ուներ մի հայացք, որը իր մեջ պարփակում էր անսպար հմայք, այդ անսպար հմայքը նաև նա ուներ իր գիտելիքների մեջ, տիրական հմայք, որովհետև նա տիրուհի էր։ Հետագայում, իդեպ այդ ժամանակ, այդ ներկայացման քննարկման ժամանակ, ես առաջին անգամ ես խոնարհվում եմ Ռուբեն Զարյանի առջև և նա ինձ միշտ համարել է այն ուսանողներից և հետագայում այն ռեժիսորներից, ում մասին շատ բարձր գնահատական է տվել, բայց այդ ժամանակ, այդ քննարկման ժամանակից առաջին անգամ զգացի այն կոնֆլիկտը, որ կա ոչ միայն Ռուբեն Վարոշչի, այլ Լուիզա Սամվելյանի, այլ ընդհանրապես Լուիզա Սամվելյան և մնացած հայ թատերական միտքը։ Իսկ մե Լուիզա Սամվելյանը վիպական անձնավորություն էր, վիպական, ավելի ողբերգական անհատականություն էր։ Լուիզան զարմացնում էր ինձ լեզուների տաղանդով, նա արդեն մայրենի լեզվի պես գիտեր ֆրանսերենը, ռուսերենը իսկույն շատ լավ յուրացրեց, բայց զարմանալի կերպով չեր բավարարում, սկսեց անգլերեն ուսումնասիրել, հետո սկսեց իտալերեն ուսումնասիրել, հունարեն ուսումնասիրել, այնքան, որ քիչ անց նա սկսեց հունարենից թարգմանել Եվրիպիդեսի պիեսներից մեկը, որը բեմադրեց Ղարաբաղի թատրոնը, նա ասենք գյոթե էր ուսումնասիրում, աշխատվեր բնագրով ուսումնասիրել, և այնքան էր տարվում, որ նույնիսկ թարգմանեց Անտառի արքան, հրաշալի թարգմանեց, մենք սիրով կարդում էինք բարձրաձայն նրա թարգմանությունը, բայց նաև ուներ մի զարմանալի հատկություն, սիրում էր իր միտքը, իր սկզբունքը, իր տեսակետը հաղթանակի ամեն ինչում, այդ հողի վրա նրանք մի փոքր բախվում էին կուրսի մյուս ուսանողների հետ և նրանց մեջ արդեր սկսում էին տարաձայնություններ։ Եվ Լուիզան պարզապես խզեց, ոչ մեկի հետ չեր խոսում, գալիս էր նստում իմ կողքին, նստում էինք միասին դուրս էին գալիս և պարզապես խզվեց կուրսից։ Եվ երբ ավարտեցինք, ավարտելուց հետո պարզվեց, որ ոմանք այդ բանի համար նրանից պետք է մի փոքր վրեժ լուծեին։ Ակադեմիայում բացվեց արվեստի ինստիտուտ, ձեր մինչև այդ արվեստի բաժին էր ուղղակի, որտեղ Ռուբեն Զարյանն էր աշխատում, բայց Ռուբեն Զարյանի հետ շատ մտերմացան մեր Լևոն Հախվերդյանը, մյուսները, Արծվի Հունանյանը, մյուսները, առաջինները, և
նրանց հետ նրանք կազմեցին այդ ինստիտուտի ամբողջ աշխատակազմը եւ Լուիզան մնաց դուրս։ Լուիզայի մեջ այդ հակամարտությունը շարունակվեց նաեւ այս տեսակետից, որտեղ նա զգաց, որ իրեն պարզապես ոմանք ուզում էին օտարել։ Եվ Լուիզան սկսեց աշխատել ամենուր, նրան դասեր տվեցին ինստիտուտում, հրավիրեցին մանկավարժական ինստիտուտում, նույնիսկ այնտեղ ամբիոններ ղեկավարում, եվրոպական լեզուների դասախոսություններ էր կարդում տարբեր տեղերում, շատ պոպուլյար անհատականություն էր, և հետո հեռուստատեսությունը սկսեց նրան լիուլի հնարավորություն տալ արտահայտվելու, և հրաշալի հաղորդումներ էր վարում Արտասահմանյան թատրոնի պատմության դրամատուրգերի մասին, և Լուիզան ռեժիսոր, բավականին պրպտող ռեժիսոր Էլմիրա Հեկեկյանի հետ ստեղծեց մի հաղորդաշար, որ երկար տարիներ շարունակում էր իր գոյությունը, Սիրանուշի հարյուրամյակն էր մոտենում, և Սիրանուշին քանդակվում էր Սուրեն Ստեփանյանը, Սիրանուշի կիսանդրին էր քանդակում, և նա ընտրեց Լուիզային, որտեղ նա գտավ, որ մի քիչ լիքը պինդ կառույցով Լուիզան նման է Սիրանուշին, և Սիրանուշի բյուստը քանդակեց Լուիզա Ծամվելյանից, միայն դեմքն էր, որ տարբերվեց և դարձավ Սիրանուշ։ Լուիզային նկարում էին, Լուիզային քանդակում էին, Լուիզային, բայց կարծես թատերագետները Լևոն Հախվերդյանը, Սաբիր Ռիզաևը, կարծես մի փոքր անբարյացակամ վերաբերմունք ունեին, Լուիզայի բազմաթիվ հետաքրքրությունները կարծես նրանց դուրս չէր գալիս, և Լուիզան տրոհվեց և չէր մասնակցում այն միջոցառումներին, որոնց հեղինակները նրանք էին, ասենք իր այդ փոխհարաբերությունների պատճառով նա կարող էր քննադատել ջարդելու աստիճան ներկայացումը, ասենք երբ դիմակահանդես եղավ, հիշում եմ, Գուլակյանը և Վաղարշանն էին, բայց քանի որ Ռուբենզարյանը կապված էր դրա հետ, Լուիզան դարձյալ հանդես եկավ ջարդոցով։ Այնպես էր լինում, որ կարծես հակադրվում էր, և Լուիզան ակամա մեկուսացնում էր, հետո Լուիզայի համար սկսեցին ծանր տարիներ, մենակություն, Լուիզան փայլուն թատերագետ էր, ես հիշում եմ, ոչ մի նոր բեմադրություն առանց նրա չէին հանձնում, ոչ մի թատրոնում, և նա կարողանում էր ոչ միայն երևանյան թատրոններում լինել, փակ դիտումներին, քննարկումներ անցկացնել, և նրա կարծիքը անառարկելի էր, մանավանդ առաջին շրջանում, երբ այդ հակացությունները չէին առաջացել, նրա կարծիքը ընդունվում էր իբրև մեծագույն պատկառելի մասնագետի կարծիք, ես հիշում եմ, ինչքան լուրջ էին նրան վերաբերվում Արմեն Գուլակյանը, Վաղարշ Վաղարշյանը։ Հետաքրքիր է ձեր հայացքով թատերագետ Լուիզա Սամվելյանը։ Ես ձեզ ասեմ, Լուիզա Սամվելյանը չեմ ուզում անջատել թատերագետ, կին, որովհետև ներդաշնակություն է, դա էլ նրա համար այնքան կարևոր էր, այդ ներդաշնակության մեջ տեղավորվում էր և նրա արտաքինը, և նրա նիստուկացը, և նրա քայլվածքը, ինչպես էր նա լսարան մտնում, իդեպ
սովորություն ուներ, միշտ մի քիչ պետք է ուշացումով գար, միշտ պետք է ուշացումով մտներ լսարան։ Ինձ թվում է, Լուիզան և թատերագետ, նախ և առաջ թատերագետ էր, բայց այդ թատերագետի մեջ կար և դերասանուհին, և բեմադրիչը անգամ, որովհետև նա, այո, նա հենց այնպես թատերագետ չէր, և երբ նա վերլուծում էր այս կամ այն բեմադրությունը կամ այս կամ այն դերակատարումը, նրա մեջ խոսում էր հենց դերասանուհին, նրա մեջ խոսում էր հենց բեմադրիչը, և նա այս բոլորը կարողանում էր… Եվ գրականագետը… Դե դրանում ոչ մի խոսք, այո… Դե գրականություն, թատրոն նա հրաշալի գիտեր… Ինչ հայերեն էր… Հրաշալի… Հետո, ամենակարևորը, նա իբրև թատերագետ, այսօր երբ ես այսօրվա հայացքով արդեն, իմ որոշակի փորձով բեմական, երբ ես փորձում եմ անդրադառնալ այդ ամենին, ես հասկանում եմ նա, որ իբրև թատերագետ, ոչ թե ենթադրենք դասախոսությունների ժամանակ կամ ելույթների ժամանակ ցուցադրում էր իր գիտելիքները, կամ ասում էր, տեսեք, ես ինչքան շատ բան գիտեմ, ոչ, այդ գիտելիքների հիմքի, դրանց հիման վրա նա կարողանում էր պեղել և գտնել այն կարևորը, որը թվում է, թե մենք մեզնից և ոչ մեկը չէր նկատում, բայց նա դա գտնում էր նույն Համլետի մեջ, նույն Գերտրուդի մեջ, նույն ուզած կերպարի մեջ, նույն Ադամյանի, նույն Սիրանուշի, նա այնպիսի պեղումներ էր անում և գտնում և դրա շուրջը կառուցում իր վերլուծությունը, որ իհարկե դա նորովի էր, դա մենք ընկալում ենք, ասեմ ձեզ, մենք նրա ասացը ոչ միայն լսում էինք ես անձամ, այլ տեսնում էինք, շատ պատկերավոր էր խոսում, այո, ես դա տեսնում էի, և այսօր, եթե ես ինչ-որ մի բան կարողացել եմ անել, ինչ-որ մի բան ինձ հաջողվել է, անշուշտ ես պարտական եմ Լուիզային, իմ շատ սիրելի ուսուցչին, ասեմ ուսուցիչ, ասեմ մանկավարժ, չէ, արվեստագետ էյությանը, արվեստագետ, որը բարից լայն իմ աստով և իբրև կին, և իբրև ընտանիքի կին, դրսի կին, այդ բոլորը նրա համար հասարակության կին, գիտեք, նա գիտեր, նա շատ ճիշտ էր զգում, նա գիտեր, որ այսօր նա մտնելու է մի տեղ, որտեղ նրան չեն սիրում, որտեղ նրան չեն ընդունում, նա ավելի հատուկ էր պատրաստվում, ավելի և երբեմն նույնիսկ իր այդ մուտքով զինաթափ էր անում։ Մեր այսօրվա թատերագիտությանը պակասում է այդ ամբողջությունը, այդ ներդաշնակությունը, թատրագետ ըստիս դա նշանակում է լինել նախ և առաջ գիտակ, պատմությունը հրաշալի իմացող և սիրահարված թատրոնին մարդ։ Լուիզան, այո, սիրահարված էր թատրոնին, նրա համա, նա պաշտամունք էր, նա ուրիշ ոչին չեր ընդունում, նա կարող էր զոհել և ընտանիք, նա կարող էր զոհել և սիրաստղամարդուն, և այլը, բազմատև բանը, հանուն թատրոնի, դա այդպես է, այսօր վայ այն թատերագետին, որը թատերագետ է բարեսլայնարումով, հրաշալի գիտելիքներ ունի և այլն, բայց չի սիրում թատրոնը, նշանակում է դա թատերագիտություն չէ, թատերագետ չէ, ես կարծում եմ, այո, դա ուրաղակի գիտությունը, որը նույնպես պետք է։ Ի վերջո նա անձնական կյանքում դժբախտ եղավ, կարող ենք այդ բառը օգտագործել, այո, կարող ենք, որովհետև բացառիկ էին նրա գիտելիքները, բացառիկ էր նրա համայքը, բացառիկ էր նաև այն սիրո զգացումը և խորքը, որը նա միշտ ուներ իր մեջ, գուցե և ցույց չէր տալիս, այսինքն նա դրա մեջ էլ կատարյալն էր ուզում, բայց ավաղ չեղավ, գուցե ինչ-որ պատարիքներ, գուցե ինչ-որ մեկ երկու ամիս, գուցե մեկ երկու տարի, գուցե, անշուշտ եղել է, գուցե ավելի, այո, գուցե ավելին, բայց այն կատարյալը, որը նա չգտավ, ուզում էր, որը նա տեսնում էր, որին նրա հոգին տենչում էր, չունեցավ, և իր երազած հերոսներն էին տենչում,
Այո, չունեցավ։ Ինչպես իր հերոսները, ինչպես Պետրոս Ադամյանը, Լուիզա Սամվելյանը իր դժվար կյանքում նույնպես լիուլի կատարեց իր առաքելությունը և հավիտենական իր տեղը նվաճեց ազգի պատմության մեջ ու ժողովրդի սրտում։ Մենք բախտավոր սերունդ էինք, այն ժամանակ երբ ուսանում էինք, մեր միջանցներում քայլում էին այնպիսի անուններ, որոնք մեր մշակույթի փառքն էին։ Եվ փառք ասոր, այսօր հպարտությամբ հիշում ենք այդ անունները։ Հիմա այդ անունների մեջ քայլում էր նաև մեկը, որ բացի իր լեցուն գիտելիքներով, բացի իր փառահեղ կեցվածքով, նաև հմայքի ծով էր, ինչ ծով, օվկյան, հմայքի օվկյան, բացառիկ էր, տարօրինակ, շատ տարօրինակ, պահանջկոտ, սարսափելի պահանջկոտ, տանջում, տանջահար են անում, մինչև կարողանային գերազանցը ստանալ։ Ես հիշում եմ, թե նրա դասերը ինչպես էին անցնում, թե ինչպես էին հարևան լսարաններից արդեն գիտեին, որ Լուիզա Օնիկովնայի դասն է, գալիս էին լսելու, և ինքն էլ սիրով թույլ էր տալիս, որ մարդիկ գան իր դասերին նստեն։ Այդքան գիտուն, այդքան խելոք, այդքան խելացի, այդքան զարմանալի բազմաշնոր, ուզում էր խոսել հայ երկի մասին, խոսել հայ երկի մասին, և այնպես կվերլուծեր, ասենք, Արաքսի Գյուրզադյանի երկարվեստը, որ որևէ երաշտագետ չէր կարող նրա նման վերլուծել այդ մեծ երգչուհու երկարվեստը։ Բոլիերից մինչև Շեքսպիր, Տիրսո դե Մոլինայից մինչև Լոպե դե Վեգա, մինչև ռուս դասականներ, հավատացեք, եթե ես այսօր որևէ բան հիշում եմ եվրոպական գրականությունից կամ եվրոպական թատրոնից, ապա ես պարտական եմ Լուիզա Սամվելյանին։ Դժվար մարդ էր, բայց նաև թվում էր, թե դաժան, բայց նաև բարի, նաև կամեցող, զարմանալի կին էր, զարմանալի։ Արդեն ինստիտուտ ավարտելուց հետո էր, երկար տարիներ անց էր, մենք արդեն նույնիսկ բարեկամություն էինք անում, և ես տեսնում էի, թե ինչ թաց կին է այն ու ամենայնիվ, ինչ կան թաքնված թախից կա իր մեջ, ինչ կան բարություն կա իր մեջ, չնայած շատ շատերը նրան ճանաչում էին այլ կերպ։ Ես համարում եմ ինձ բախտավոր մարդ, որ Վարդան Աճեմյանի, Գուլակյանի, Քալանթարի, Զարե Մուրադյանի, շատ-շատերի կողքին նաև եղել եմ Լուիզա Սամվելյանի աշակերտը։ Ես շատ շնորհակալ եմ Արփենին և Վահանին, շատ խելոք բան են անում, այս մարդիկ պիտի չկորչեն, այս մարդիկ իրավունք չունեն կորչելու, և եթե մոռացվում են, մենք ենք մեղավորը։ Ես շատ եմ ուզում, որ մենք հիշենք այդ մարդկանց խոնարումով, և այդ մարդկանց մեջ իհարկե նաև առանձնանում է Լուիզա Սամվելյանը։ Թող այսօր մի ուսանող ասի, ես դասախոսների մասին չեմ խոսում, մի ուսանող ասի, որ ինքը սիրահարված չի եղել Լուիզա Սամվելյանին, չէր կարող սիրահարված չլինել, և հավատացեք, նաև այդ սերն էր ստիպում, որ մենք նրա առարկած սովորենք, զարմանալի էր, նրա հիշատակը ինձ համար գոնե կմնա վառ, կմնա, որովհետև ես նրանից սովորել եմ։ Պատմում են Լուիզա Սամվելյանի տարիների մտերիմները և հուշերի շարանից իր ողջ շուքով մեր առջևը կանգնում է, գուցե Մելպոմենի դուստր ծնված կինը, կտրուկ միաժամանակ նրբազգաց Լուիզա Սամվելյանը, ով բեմական հերոսների պես միշտ ուժ էր գտնում կռվելու սեփական անզորության ու հուսալուկության դեմ, և դրա մեջ էր իր ուժը, այս խաչմերուկում է, որ այնքան հասկանալի, այնքան մարդկային է դառնում նրա թուլությունը։
Աշխատանքի բերումով շատ անգամ եմ օգեցել դիկին Լուիզա Սամվելյանին։ Նրա հետ եղել եմ մարզերի թատրոններում, լրաբերյան ռեպորտաժներ եմ պատրաստել, լուսաբանել եմ թատերական ինստիտուտի մի շարք միջոցառումներ։ Եվ ամեն անգամ ես իմ հերթին հիացել եմ այն խաղաղ ոճով նրա, երբ սկսում էր իր ասելիկը, այնուհետև անսպասելի շրջադարձերը, զուգորդումները շատ ավելի շիկացած էին դարձնում ու դրամատիկ նրա խոսքը։ Եվ այն հեռավոր օրերին, եւ հիմա, երբ կանգնած եմ Չարենցի անվան գրականության եւ արվեստի թանգարանի հայ թատրոնին նվիրված այս շքեղ սրահում, հիմա էլ մտածում եմ, որ Լուիզա Սամվելյանը իր ժամանակի հերոսն էր, նախանձելի ու ցանկալի եւ ողբերգորեն գեղեցիկ։ Ամենատարբեր լսարաններում, թատերասրահներում, երբ իրեն հետևող ուսանողներին հասարակության տարբեր շերտերին ներկայացնում էր իր վերլուծությունները, միայն պատկերացնել է պետք, թե հասարակությանը ինչպես էր ներշնչում նրա թատերագիտական Լուիզա Սամվելյանական լեզուն, խոսքը, դատումներն ու զուգահեռները, որոնք համակողմանի էին ներկայացնում օրվա ժամանակի հերոսների անցած ուղին, որը գրեթե ճշմարիտ արվեստագետների համար եղել է ոչ թե ուղիղ գիծ, այլ վերընթաց ու ոլորապտույտ մի ճանապարհ, նման դժվար ու վերձիկ մի ընթացք ունեցավ և իր կյանքը։ Լուիզա Սամվելյանի թողած գիրը նրա ժառանգությունն է վկայում, որ լայն է նրա ընդգրկումի շարավիղը, հայ մտավորականի, հայ գիտնականի, թատերագետի տեսադաշտը։ Արվեստագիտության դոկտորը ուսումնասիրությունների հրաշալի մի տիրույթ, մի պատկերասրահ է թողել այսօրվա ու ապագա թատերագետներին։ Այսօր իմ սիրելի Լուիզա, իմ Լուլուն, ինչպես նրան անվանում էի ես, կդառնար 90 տարեկան, բայց արդեն մի քանի տասնամյակ է, որ նա լքել է մեզ։ Լուիզա Սամվելյանը մեր ժողովրդի ամենանշանավոր կանանցից մեկն էր և այնքան հետաքրքիր անհատականություն։ Տասնամյակներ անց էլ տեսնում ենք Լուիզա Սամվելյանի կենդանի ներկայությունը և անզուսպ է դառնում ցանկությունը հանդիպելու տարագիր հայի ընտանիքում, Լիոնում ծնված հայուհուն։ Լուիզա Սամվելյանը հավատում էր Ադամյանի Համլետի անանձնական մխումներին, իրենն էր ողբերգական հերոսի սիրո ու պարտքի զգացումը ամենայն, ինչի հանդեպ, և դա էր հոգեպես ավելի ազնիվ։ Լուիզա Սամվելյանը իր ժամանակի ամբոստներից էր և չէր կարող նրա տեսադաշտից դուրս մնալ Հիսուս Քրիստոս գերաստղ ռոք օպերան։ Վերհիշենք մի քանի դրվակ։ Ասելով, թե Հիսուս Քրիստոս գերաստղի հեղինակները աժմեականացրել են եբրայական բանահյուսության հանրահայտ դրվագը, ըստ էության նոր բան ասած չեմ լինի։ Խնդիրը սա է, մոդեռնիզացիան ինչ ուղղությամբ է կատարվել և գլխավորը հանուն ինչի է կատարվել։ Թե որպիսի հասարակագիտական հայացքների բարոյա գեղագիտական աշխարազգացողության տեր մարդիկ են Հիսուս Քրիստոս գերաստղի հեղինակները, ես չգիտեմ, բայց որ նրանք տոգորված են երկիր մոլորակի իրենց համակաղաքացուն հուզող մտահոգող գաղափարներով վեր է կասկածից։ Նորից է արծարծվում վերածնության մեծագույններին հուզող հարցերի հարցը, Դոն Կիխոտի և Համլետի փորձով հարստացած հերոսների մի բանակ հրապարակ է իջնում փորձելու տեղադրել շավղաշեղ ժամանակը։
Լուիզա Սամվելյանի թատերագիտական վերլուծություններն ու գիտական ուսումնասիրությունները ընթերցվում են անձանձիր մի մղումով, համոզմունքով, որ Լուիզա Սամվելյանի բոլոր գործերը բարու գեղեցիկի վսեմի ու վեհի շաղախով են հունցված, այլ կերպ պարտականության հավատամքով ու հատուկ հնչերանքներով, այս դեպքում էլ դարձյալ մոտենալով Ադամյանին, մեջբերում է մեծ արտիստի խոստովանությունը։ Այդ դաշն ձայնը հրամայում է բաց թողնել կողմնակի կրքերը և անձնական շահերը, իհարկե զոհելով նոցա մեր պարտքի կատարման։ Թատերագիտության դոկտոր Լուիզա Սամվելյանը ամենուր էր որոնում հայ թատրոնի դիմագիծը։ Մանավանդ ճամփորդությունների ժամանակ, ասենք շոտլանդական Էդինբուրգից կարող էր հասնել Արարատ և Անդին, մինչև մեր թվարկությունից առաջ 53 թվական։ 70-ական թվականներին հիացած Էդինբուրգյան աթենքի թատերահանդեսներով Լուիզա Սամվելյանը երազում էր Արտաշատ մայրաքաղաքում կայանալիք լայնահուն փառատոնների մասին։ Հիշենք, որ դա ոչ վաղ անցյալում իրականացրին Տովստոնոգովցիները, և հայությունը մեկ անգամ ևս հիշեց պատմական ճշմարտությունը, որ մեր թվարկությունից առաջ 53 թվականին հայ պարթևական զորաբանակը պարտության է մատնել հռոմեացի նվաճող Կրասոսին։ Այն օրերին, գրում է թատերագետը, արտավաստ երկրորդի վեհակալությամբ հայերս ըմբոշխնում էինք հունական ողբերգության նեկտարը, որպեսզի ստեղծենք սեփական թատերարվեստի մեղրահացը։ Եվ թատերագետի երևակայության մեջ գծագրվում է այսպիսի պատկեր. Օգոստոսյան բարք ամառ է, Արարատյան դաշտավայրի կանաչապարթան բնանկարի միջից հազիվհազ նշմարվում է հելլենիստական ամֆիթատրոնի ձևերը կրկնող վարդագույն մի շինություն։ Բազմահազար բազմազգ հանդիսականները տեղ են գրավել սանդղաձև նստարաններին դիտելու համար Արտաշատյան երաժշտաթատերական փառատոնի հերթական ներկայացումը, դիցուկ անմահ Էվրիպիդեսի Բաքոսուհիկ, իսկ վեհատեսիլ Արարատներից փչող սյուքը իր հետ բերում է սփոփիչ մի զովություն և շունչը 2000-ամյա, բայց հավերժ ջահել հայկական բեմարվեստի։ Հայկական բեմարվեստի, որի պատմության ծնրադիր ու խոնավ քրմուհին եղավ ու մնաց Լուիզա Սամվելյանը. Thank you.